Արցախի Հանրապետության նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը գրում է. Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը ժամեր առաջ հանդիպել է Վլադիմիր Բալայանի և Շահեն Մեղրյանի անվան կամավորական ջոկատների տղաների հետ։ Իդեպ Շահեն Մեղրյանի անվան շահումյանցիներից կազմված կամավորական ջոկատի տղաները հրամանատար Ռոլանդ Այդինյանի գլխավորությամբ Ասկերյանի շրջանի ավետարանոց գյուղի շրջակայքում օրերս մերձամարտ են վարել 22 հոգուց կազմված թուրքական հատուկ նշանակության ջոկատի հետ, վերացնելով նրանցից 20-ին։ Միայն երկուսին է հաջողվել ճողոպրել։ Հրամանատարն ասում է, որ մեծ ցանկության դեպքում կարող էին նաև այդ երկուսին էլ վերացնել, բայց աչքերով տեսածի մասին հյուրայիններին պատմելու հնարավորություն են տվել։ Փառք մեր հայրենիքի հերոս պաշտպաններին։ Գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական ճակատային գծում տարբեր ինտենսիվությամբ ընթացել են մարտական գործողություններ։ Որոշ ուղություններում ծավալվող թշնամական շարասյունները հայտնաբերվել և ոչնչացվել են պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից։ Հակառակորդը շարունակել է նաև հրթիռա հրետանային հարվածներ հասցնել խաղաղ բնակավայրերին։ Հարավ-արևելյան ուղությամբ հակառակորդը փորձել է առաջնագծին մոտեցնել զրահատեխնիկա։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների ձեռնարկած գործողությունների արդյունքում խոցվել է թշնամական 1 տանկ, իսկ մնացածները հետ են քաշվել։ Ներկա պահին օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Գրում է պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը նախորդային ավանդական ճեպազրույցում պատասխանելով հարցերի նշել էր, որ չի կարողացել թե ռազմաճակատի հատկապես որ ուղղությամբ է եղել թուրքական հատուկ ջոկատայինների կիրառումը, բայց տեղեկությունների վերջնական ամփոփման պարագայում թշնամուն այդ մասով սպասվում է անակնկալ։ Արցախի դեմ թուրքական ագրեսիայի կազմակերպման, կառավարման և իրականացման գործում հենց Թուրքիայի ներկայացուցիչների ներգրավման մասին հետախուզական տվյալներ ներկայացրեց ռուսական մամուլը։ Ռուսական ռազմական շրջանակներին առնչվող Telegram ալիքները տարածեցին տեղեկություն, որ Թուրքիան 1200 հատուկ ջոկատային է ուղարկում Ադրբեջան Արցախի դեմ նետելու համար։ Ըստ այդ ալիքների թուրքական և ադրբեջանական զինվորականության միջև առաջանում են հակադրություններ, քանի որ թուրքերը մեղադրում են ադրբեջանցիներին, որ չեն կարողանում լավ կռվել և ստիպված են ներգրավել թուրք զինվորների։ Ռազմաճակատային տապալումներն Անկարային ստիպում են ավելի ու ավելի ընդլայնել ներգրավվածությունը, ինչը նշանակում է, որ ավելի ու ավելի դժվար է լինելու թաքցնել այն, հարկադրելով թուրքերին բացվել։ Ըստ ամենայնի հենց այդ համատեքստում է Արծրուն Հովանիսյանի խոստացած անակնկալը։ Չփորձենք մանրամասնել, թե ինչպիսին կարող է լինել այն։ Հաստատ Հայաստանի ՊՆ ներկայացուցչի խոսքերի մանրամասն դիտարկում անում են նաև թուրքերը, փորձելով կռահել, թե ինչ անակնկալի մասին է խոսում հայկական կողմը։ Դիտարկման արժանի է, որ այդ մասին խոսակցությունը ծավալվում է Ռուսաստանի Դաշնության նախագահին Հայաստանի վարչապետի նամակի ֆոնին, որում Երևանն առաջարկում է Մոսկվային սկսել ռազմական օգնության տեսակի և ծավալի վերաբերյալ անհապաղ խորհրդակցություն, ինչպես նախատեսված է հայ-ռուսական ռազմական փոխօգնության պայմանագրով։ Մոսկվան հայտարարել է, որ մանրամասները քննարկվելու են, անկախ նրանից, թե ինչպիսին են լինելու դրանք, խոսքը Մոսկվայի ռազմաքաղաքական դերի առնվազն 1 շոշափելի աստիճան բարձրացման մասին է, եթե անգամ դա տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության սահմանի շրջանակում։ Թուրքիայի սանձազերծած պատերազմը գործնականում սահման չի ճանաչում և բավական է հիշել հայկական կողմի հայտարարությունն օրինակ այն մասին, որ Ադրբեջանի տարածքից թուրքական օթային գործողություններն Անկարան կառավարում է Թուրքիայի տարածքում օթային հրամանատարական կետից։ Այդ իմաստով 5-րդ սերնդի պատերազմում սահմաններ այլևս չկան։ Ահաբեկչական խմբավորումների անդամների գերեվարումը և վկայությունները կայծակնային արագությամբ տարածվում են արաբական աշխարում։ Դատելով արձագանքներից Թուրքիան խնդրի առաջ է կանգնելու հետագա հավաքագրման հարցում։ Կարծում եմ, որ այդ ահաբեկչական երկիրը հիմա կփոխի հավաքագրման ձևը։ Ենթադրում եմ, որ կլինի որոշակի կանխավճար և երաշխիք, որ ոչնչացվելուց հետո իրենց ընտանիքները չեն կանգնի ֆինանսական լուրջ խնդրի առջև։
բայց միևնույն ժամանակ վստահ են, որ այլևս Թուրքիան ի վիճակի չի լինի նոր ֆինանսական բեռով Սիրիայից ահաբեկիչներ ներգրավել Արցախա-ադրբեջանական պատերազմում։ Գրում է ռազմական փորձագետ, թուրքագետ Կարեն Հովանիսյանը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արցախի արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանը։ Պարոն Մելիքյան, Նիկոլ Փաշինյանը դիմել է Պուտինին, սկսել անհապաղ խորհրդակցություններ Ռուսաստանի Դաշնության աջակցության տեսակները և չափը սահմանելու համար։ Արձագանքը չի ուշացել, Ռուսաստանի Դաշնությունից հաստատում են հավատարմությունը Հայաստանի Հանրապետության նկատմամբ դաշնակցային պարտավորություններին։ Համաձայն Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև կնքված համաձայնագրի, Ռուսաստանն անհապաղ օգնություն կտրամադրի Երևանին, եթե ռազմական բախումները տեղափոխվեն անմիջապես Հայաստանի Հանրապետության տարածք։ Ինչպես է գնահատում Փաշինյանի նամակը և արձագանքը նամակին։ Գտնում եմ, որ վարչապետ Փաշինյանը պետք է նման նամակով դիմեր դաշնակից պետության ղեկավարին, առայժմ հարցի վերաբերյալ խորհրդակցություններ սկսելու առաջարկով։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության արձագանքը մեծ հաշվով Հայաստանի Հանրապետության վարչապետի նամակի պատասխանը չի պարունակում և դրանում խոսք անգամ չկա խնդրո առարկա հարցի շուրջ խորհրդակցություններ սկսելու մասին Մոսկվայի պաշտոնական դիրքորոշման վերաբերյալ։ Դրա փոխարեն պատմվում է, թե որ դեպքում Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանին կցուցաբերի ռազմական օգնության պահանջվող ծավալը։ Այդուհանդերձ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության խոսնակն էլ հայտարարել է, որ երկկողմ կոնտակտներն այս հարցի կապակցությամբ տեղի են ունենալու։ Երկկողմ միջպետական համաձայնագրի տարին համապատասխանող իրավիճակ կարող է կտրուկ ձևավորվել, եթե օրինակ ակտիվ ռազմական գործողություններ սկսվեն Տավուշում կամ Նախիջևանի ուղղության վրա։ Մյուս կողմից արդեն իսկ ստեղծված իրավիճակը խորհրդակցությունների արդյունքում կարող է այնպիսի գնահատական ստանալ, որ դրա հիման վրա որոշվի Ռուսաստանի կողմից Հայաստանին ինչ-ինչ զինատեսակների շտապ մատակարարում իրականացնել։ Հավանաբար արդեն եկող շաբաթ կստանանք ավելի հստակ ազդանշաններ։ Իրանն առաջարկում է խնդրի կարգավորումը գտնել տարածաշրջանի երկրների ոչ թե դրանից դուրս գտնվող Մինսկի խմբի անդամների մասնակցությամբ։ Հայաստանն ու Մոսկվան արդեն իսկ մերժել են առաջարկը, ինչպես է գնահատում այն։ Իրանը ձգտում է դուրս չմնալ տարածաշրջանային կարևորագույն գործընթացներից, հատկապես նաև այն պատճառով, որ Թուրքիայի և Ադրբեջանի ջանքերով իր հյուսիսային սահմանի երկայնքով Սուննի իսլամիստ ծայրահեղականների տեղակայումն անմիջական սպառնալիք է Իրանի անվտանգությանը։ Նախկինում ևս Իրանը ձգտել է հանդես գալ ինչ-ինչ խաղաղարար նախաձեռնություններով, սակայն դրանք հաջողությամբ չեն պսակվել։ Տվյալ դեպքում Իրանն առերևույթ աջակցում է Թուրքիային, որը ցանկանում է միջնորդ բանակցողի կարգավիճակ ձեռք բերել, սակայն ես ավելի հակված եմ այն տեսակետին, որ նման նախաձեռնությամբ հանդես գալով պաշտոնական Թեհրանը քաղաքական նախադրյալներ է ստեղծում, որպեսզի Անկարային սպասվող մերժումն ինչ-որ առումով հավասարակշռված լինի նաև Իրանի առաջարկի մերժումով։ Պարզասած, Իրանի նախաձեռնությունն Անկարայի նկարտումները հակակշռելու, չեզոքացնելու և մերժելու համար բարենպաստ դիվանագիտական միջավայր է ստեղծում։ ԱՄՆ-ի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայանը հայտարարել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն առաջարկում է Ղարաբաղյան հակամարտության գոտում սկանդինավյան խաղաղապահներ տեղակայել։ Այս տարբերակը որքանով կարող է ընդունելի լինել հայկական կողմի համար։ Եթե չեմ սխալվում, բանակցային գործընթացի միջոցով ճշտված սկզբունքներից մեկն էլ այն էր, որ խաղաղապահների տեղակայման վերաբերյալ փոխհամաձայնեցված որոշման առկայության դեպքում բացառվում է, որ խաղաղապահների զորախմբում ներկայացված լինեն Մինսկի խմբի համանախագահ պետությունների և տարածաշրջանի երկրների զինված ուժերի ներկայացուցիչները։ Այդուհանդերձ այս հարցը պետք է լուծվի հակամարտության երեք կողմերի փոխհամաձայնությամբ, և եթե վերջիններս որոշեն, որ օրինակ նախընտրում են, որ խաղաղապահներ գան Բրազիլիայից կամ Կամերունից, ապա ոչ մեկ դրան առարկելու հիմք չի կարող ունենալ։ Կմնա միայն, որ նշված պետություններն իրենց համաձայնությունը տան։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հայտարարել են, որ Երևանն ու Բաքուն պայմանավորվել են մի քանի անհապաղ քայլի իրականացման շուրջ, բայց դարձյալ պայմանավորվածությունները կյանքի չեն կոչվում։
ինչպես է հնարավոր լրացնել, պարտավորեցնել Ադրբեջանին։ Ադրբեջանն այլևս ինքնիշխանությունը կորցրած գաղութ է եւ պատերազմի վարման հետ կապված հարցերով որոշումներ կայացնող Նանկարան է։ Հետևաբար վերջինիս վրա քաղաքական ճնշում կարող են գործադրել իր դաշնակիցները, որոնցից առավել ազդեցիկ են ԱՄՆ-ն եւ Մեծ Բրիտանիան։ Մենք եւս մեր ասելիքը կարող ենք տեղ հասցնել, բայց այդ ասելիքը ներկայացնելու վայրը ռազմի դաշտն է։